Համարենք, որ բարելեցին գործադրեցին, ո՞նց է գանը։ Ասում եք այդ նորմալ է։ Արա ճաստված մի քանի։ Ինչո՞ւ չբան, ժամանակ մի գործեք, վաղաչեմ այսօրն էլ է հիմնական հայտարարությունը կարելի։ Վաղաչեմ այսօրը, պարոն Հայրիկ ջան, ժամանակ։ Վաղաչեմ այսօրը հավանաբար Երևան դիրանոցում իմ ներկայացուցիչները կներկայացնեն ամենակարևոր բաները։ Ներող կլինեք, բոլորից սիրում։ Լավ է, ձեզ առողջություն։ Ձեզ առողջություն եք ցանկանում։ Այսիկա։ Դավիթ։